Այս շաբաթ ուշքու միտքս ընտրյալների շենքի վրա էր։ Քայլած ընտրյալներս ու չքայլած լուսավորյալներս իրար հետ ինչ-որ բան չէին կիսում։ Պարոն Մարիկյան, ուրեմն լրեք դեք մի, ասեցի բան մի անգամ չեմ բողի տեղ, ամենը ծպծը ձեն հանեք ստեղից, լրեք ասեցի, այ քեզ բան, դու չի, դու կա ձեզ համար, դու… Արգելի գործ ընկերներ, պահպանեք աշխատանքային ռեգլամենտը… Արյուծների արքաս այս շաբաթ իրադարձությունների թատերաբեմում էր։ Այս մի ինտրյալս, որ նաև ցեմենտ է ինձ համար սարքում, դժգոհում է, թե այդ բիզնեսն էլ ձեռնտու չէ։ Հետո դարձավ, հաթաթա տվեց մասնիկներիս ու ասաց, որ գործազուրկ կթողնի։ Այսօր չգիտեմ ով ինչ անձնական շահերի շնորհիվ հանձնաժողովը որոշում է կայացել, թող այդքան ընտանիք չաշխատի, այլ կլինկերի վրա ասենք թե տուրքը չդրվի։ Չարագուշակ սև ամպեր են կուտակվել գլխավոր վերահսկողիս գլխին։ Անվտանգությունը սպահողներն ինձ քաջածանոթ այս ծառայից կասկածում են գրպանահատության մեջ։ Ասում է, թե իրեն ուզում են հանել գերագույն գլխավորիս դեմ։ Որովից է մեկը, որովից է կառույց, չի կարող ինձ, որովից է կոռուպցիոն, կոռուպցիոն երևույթի հետ կապել, հատկապես հեգնողներին ասեմ, որ գերեզմանում է լինեմ, իմ անունը պայքարելու է կոռուպցիայի դեմ։ Ծովեզերքի ասպետս, որ ընդհանրապես մտահոգ չէր իր հարստության ծագմամբ, այս շաբաթ հայտնվել էր իրավապահներիս ուշադրության կենտրոնում։ Վերջիններս ասում են, թե նախկին հարկադրողս իմ փողերը վերցրել ու տարել է հեռավոր ծովափեր։ Իսկ գլխավոր հարկադիրս ժամանակին այնքան հանգիստ էր այս հարցերով։ Շատ ուրախ կլինեմ, որ վերաբացվեն, շատ ուրախ կլինեմ, որ մեկ անգամ ևս համոզվում կապրի մեր հասարակությունը, որ այն ինչ որ ես ժամանակի ընթացքում ասել եմ, դա միայն եղել է ճշմարտ։ Լրանում է մի տարին, ինչ ազատվել եմ ինձ բազում դժվարություններ ու դժբախտություններ պատճառած ծառաներիցս։ Եկել են նորերը, բայց դեռ սրանցից էլ լրիվ գլուխ չեմ հանում։ Իրենք վստահեցնում են ու ես էլ դեռ հավատում եմ, որ ինձ վնասելու պլաններ չունեն։ Մնում է մի քիչ էլ ինձ ծառայեն ու հասկանամ, ուզում էի հենց իրենք լինեն իմ ծառաները, թե չէ։